Ֆորտունանան փոփել է իր դարձային նորը մարզային եթմլրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Ձերկ մեկնիր եղբորդ ծրագիրը շարունակվում է, գուգարած թե մի առաջնորդ Տեր-Սեպո արքեպիսկոպոս Ջուլջյանի ձեռամբ կատարվել է եւս երկու տնօր ներքի արարողություն, այս անգամ Ստեփանավանի տարածաշրջանում։ Վաչե Մատինյանն է կիսել բնակարանամուտը տոնած քաղաքացիների ուրախությունը։ Եվս երկու բնակարան հանձնվեց խիստ կարգավոր ընտանիքների գուգարած թեմի առաջնորդ Տեր-Սեպո արքեպիսկոպոս Ջուլջյանի նախաձեռնությամբ իրականացվող ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր մարդասիրական և հայրենանվեր առաքելությունը, հանգանակության շնորհիվ բնակարաններով ապահովում մարզի խիստ կարգավոր ընտանիքներին, ովքեր բնակվում են վագոն տնակներում։ Նախաձեռնությունը երկու տարվա ընթացքում մարզկենտրոն Վանաձորում բնակարաններով է ապահովել 10 ընտանիքի։ Այս տարի ծրագիր ընդլայնելով իր ներգրավվածության շրջանակը, բնակարանները հանձնում մարզի մյուս համայնքի բնակիչներին եւս։ Մինչ այժմ բնակարանով է ապահովել Վանաձոր, Շահումյան եւ Վարդաբլուր համայնքի 13 ընտանիք։ Օրհնեսի եւ սրբեսի ալյուրս, աղս, ջուրս եւ բնակարանս այս շանալ։ Ապրես Ռուհային, որ ապրի Հայաստանը, այս կարգախոսն է որդեգրել ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը, որի 14-րդ բնակարանը հանձնվեց Հարությունյանների 6 հոգուց բաղկացած ընտանիքին։ Վերջիններս արդեն 22 տարի է բնակվում են Վարձով եւ արդեն կորցրել են վարձակալված բնակարանների հաշիվը։ 5 զավակների մայրը հիմնական աշխատանք չունի, տղաների ծավակ նոր է վերադարձել բանակից, մյուսը շարունակում է ծառայությունը, նա մասնակցել է նաեւ Արցախյան քարորիա պատերազմին։ Միջնեկ որդին էլ նորը ավարտել դպրոցն ու աշխատում է, երկու փոքր տղան էլ հաճախում են դպրոց եւ զբաղվում սպորտով։ Հիմնական աշխատանք չունեմ, որտեղ աշխատանք կլինի, սրահում կլինի, դաշտում կլինի, աշխատում եմ ամեն գործը, որով կարողանամ պահեմ իմ երեխաներին։ Ընտանիքը այս տարիների ընթացքում Վարձով է բնակվել Ստեփանավանում, 5 զավակների մայրը իր խնդրով դիմել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանին եւ քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգեւոր հորը։ Վերջիններիս առաջարկով եւ ձերկ մեկնիր եղբորը ծրագրի խորհրդի որոշմամբ 14-րդ բնակարանը հատկացվեց Հարությունյանների ընտանիքին։ Այս ընտանիքի ընդրության հարցը մեր քահանահայրերը, Ստեփանավանի քաղաքապետը եւ գյուղապետը համատեղ ինձ դիմումով ներգայացան, որ հրատապ է եւ առաջնային, քանզի իրենց սոցիալական վիճակը ավելի ծանր է, քան մեկ ուրիշներին։ Ըստ այնմ հանձնաժողովը որոշեց, որ այս ընտանիքին առաջնություն տանք եւ այս ընտանիքը առաջին հերթ ստանա այս գյուղում, այս տունը։ Ձերկ մեկնիր եղբորդ ծրագրի 14-րդ բնակարանն է, որ մենք այսօր գնեցինք եւ հանձնեցինք Հարությունյան Իրինային, այսինքն Հարությունյան ընտանիքին, ովքեր ունեն 5 որդիներ, 5 որդի, որոնցից երկուսը ծառայել են եւ մյուսները պետք է գնան ծառայության։ Քաջ զինվորներ են այս ընտանիքում մեծանում եւ ուրախ եմ, որ այս ընտանիքը արժանացավ այս գեղեցիկ հնարավորությանը, ովքեր պետք է այլևս տնագային մթնոլորտից կամ կենցաղային ծանր վիճակից դուրս գալով ապրեն բարեկեցիկ կյանքով։ Սա Աստծո օրհնություն է, որ դուր բացեց եւ իրենց առջեւ եւ դեռ ուրիշների առջեւ դիպացվեն այդ դռները։ Չպետք է հուսադրել։ Մենք որ ազգովին ոտքի կանգնենք, մեր երկիրը իրապես որ կարող ենք վերածել այն դրախտավայրի։ Ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը մեծ հաջողություններ արձանագրում։ Առաջի հերթին շատ շնորհակալություն եմ հայտնում մեր Ստեփանավանի քաղաքապետին, պարոն Ղարաքեշյանին։ Ճիշտ ասած չեմ սպասել, որ ընթացք կտա խնդրանքիս, մտածել եմ վերջ երևի էս էլ հերթական ում որ դիմել եմ, նույնը ինքը կանտեսի, բայց ընդամենը երկրորդ օրը զանգ եմ ստացել մեր հոգևոր դերհայրից, որ քաղաքապետը իրենց խնդրել է իմ հարցով զբաղվեն։ Այս ընտանիքը իրապես որ արժանի է նման պայմաններում ապրելու։ Նրանք ապրում էին տնակներում, այժմ ապրելու են հետայսու այս հարգապայժում։ Ես օգտվելով արդից ուզում եմ այս վկայականը բռնել, բոլորը միասին։ Այս վկայականը երեխաների անունով նվիրել երեխաներին։ Եվ որ իրենց մոր գլխավորությամբ
այս օջախում ամրեն։ Նա։ Եվ ես էլ փոքրիկ խաչ իմ կողմից ձեզ Աստված պահի ու պահպանի, եւ որ մշտ ես պահպանի խաչ ձեզ։ Ծրագրի մյուս շարունները նույնպես բնակվում են Ստեփանավան քաղաքում։ Երկրաշարժից հետո տունը կորցրած ընտանիքը բնակվում էր վագոն տնակում։ 7 հոգուց բաղկացած Անտոնյանների ընտանիքը նույնպես ընդգրկվեց ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում, շնորհիվ քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի եւ քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հայրերի։ 15-րդ բնակարանը Անտոնյաններին հանձնվեց Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքում։ Այստեղ արդեն նոր հարևաններին սպասում էին համագյուղացիները։ Պարոն Միշա Ղարակեշյանը եւ մեր քահանահայրերը, թե Ստեփանավանի մեր տերհազար քահանը, թե ձեր քահանը, թե մանկրի քահանը, ովքեր միասին որոշեցին ու ուշադրության հանձնեցին այս ընտանիքի աջակցելու, օգնելու գաղափարը։ 30 տարվա երազանքն իրականացավ, ասում է տանավակը։ Վերջինս աշխատում է Ստեփանավանում, սակայն գյուղում տուն ունենալը խոչընդոտ չէ։ Ավելին, ինչ որտեղ նաև առավելություն, ընտանիքը կարող է զբաղվել հողագործությամբ եւ անասնապահությամբ։ Գյուղում նույնպես գեղեցիկ է, լավ է, օգտակար է ապրելը։ Եվ նրանք այսօր ստանձնեցին, որ Ստեփանավանից տեղափոխվեն Լեջան գյուղ, եւ այս գողտրիկ վայրում դաշտեր ունեն, այգիներ, տնամեր, բավական հնարավորություններ ունեն անասնապահության համար, նույնպես բարենպաստ հնարավորություններ կա այս տունը, որ իրենց համար կնել ենք։ Ես ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել մեր բարերարներին՝ Լոս Անջելոսի Միացյալ Ներդրումների Ընկերությանը, ովքեր իրենց աջակցությունը ցուցաբերեցին երկրորդ բնակարանի կամ տան գնման հարցում, եւ պետք է նրանց միջոցներով գնենք նաեւ երրորդ տունը։ Չէ, խոշտոտ չկա։ Ես չեմ զգացել այսքան ժամանակ, ասենք էս ինչ բակականը մեզ հատ կասրել են, գնում գալիս ենք, ասենք էս կոսմետիկ ռեմոնտի բանի ժամանակ, ասենք էս չեմ զգացել այդ հեռավորություն, ասենք քաղաքի եւ Լեջան գյուղի։ Գյուղացի մարդենք եղե ժամանակին, հիմա էլի գյուղը սիրում են, գյուղին կաշխատենք, նույնիսկ էլի անասուններ կպահենք եւ այլն եւ այլն։ Այս վկայականը երեխաների անունն էլ է մեջի գրած, 10 տարի իրավունք չունի ոչ վաճառելու, ոչ էլ օդարելու, ոչ էլ գրավ դնելու։ Ո՞տեղ գիտեք, մարդիկ կան մեր նման կազմակերպություններ, պետությունը երաշարից հետո շատերին օգնեց, շատերին տուն տվեցին, երաշարից փուլ եկավ, դրեցին, վաճառեցին եւ դոմիկներ կնացին։ Ինչ եթե բիզնես էին ուզում տնել, ինչ եթե ուզում են եսիմինչեր անել եւ այն կորցրեցին նաեւ այդ տունը։ Իրավունք չունեն այսի բոլոր ձեզ պատկանելու։ Դեսեք, բռնենք, բոլոր մեկական ձեռքով բռնենք, դու էլ։ Ընդանիքի բոլոր անդամները բռնում են ձեռքով։ Սա ձեր բոլորի սեփականությունն է։ Կուգարաստամի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի խոսքով այս երկու բնակարանների գնման համար մեծ ներդրում են ունեցել ԱՄՆ-ի հայրենիք եւ միություն բարեգործական կազմակերպությունը, ինչպես նաեւ այն հայորդիները, ովքեր մասնակցել են դրա մահավակին։ Վստահ եմ, Աստծո օրնությամբ մենք պիտի զորացնենք յուրաքանչյուր ընտանիքի, ապահովելով նրանց համապատասխան կենցաղային պայմաններով, հատկապես տանիքով, ովքեր պետք է կարողանան այնտեղ ծնեն, ծլարցագեն եւ հարսանիքներ կատարեն, մկրտություններ պետք է կատարեն, եւ մարդիկ պետք է մարդավայել կենցաղավարեն։ Այս է մեր գերխնդիրը։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն, որ մարդիկ աջակցում են եւ մենք էլ կարողանում ենք իրականացնել այս առաքելությունը։ Ձերք մեկնիր եղբորը ծրագիրն է սա, եւ որով մենք փաստորեն այսօր 15-րդ տունն է, որ գնեցինք եւ հանձնեցինք մեր ժողովրդին։ Ձեր մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր գործունեությունը եւ առաջիկայում նախատեսվում է եւս մեկ բնակարանի հանձնում Օձուն համայնքում։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Բովաձոր, Լեջան։ Շարունակում ենք թողարկումը։ Ուրասար համայնքում Հայաստանի ազգային արխիվի նախաձեռնությամբ մեկնարկել է պիլոտային ծրագիր, որով նախատեսվում է հանրությանը ներկայացնել համայնքների պատմությանը վերաբերող փաստեր։ Առավել պարզ տեսանյութում
Հայաստանի ազգային արխիվը մեկնարկում է ծրագիր, որի շրջանակներում համայնքի դպրոցներում ներկայացվելու է տվյալ համայնքի պատմությունը, բնակչությանը, քաղաքական կենքին վերաբերվող տեղեկություններ եւ այլն։ Պիլոտային ծրագիրը մեկնարկեց Լոռու մարզի Ուրասար համայնքում, ըստ ազգային արխիվի տվյալների, գյուղը հիմնադրվել է 1803-1805 թվականներին։ Այստեղ նախ բնակվել են ռուսներ, ադրբեջանցիներ, եկաշարժից հետո գյուղը վերաբնակեցվել է հայերով։ Ներկայումս գյուղում բնակվում է ավելի քան 300 մարդ։ Հիմնական մեզ վավերագրերը հանված են Հայաստանի ազգային արխիվից։ Վավերագրերի մեջ ներկայացված է, թե երբ է հիմնադրվել դպրոցը, երբ է կառուցվել եկեղեցին, եւ այստեղ կան աշակերտների ցուցակներ, ինչպես գիտեք, մինչեւ 1921 թվականը այդ քաղաքացիական կացության գործակալություն չի եղել եւ մարդկանց ծնունդ, մահ, ամուսնություն, ամուսնալուծություն ուրեմն գրանցել է եկեղեցին եւ այստեղ ուրեմն կան մարդկանց ծննդյան թվականների եւ վերաբերյալ փաստաթղթեր։ Հայաստանի ազգային արխիվի Ստեփան Ավանի արխիվի վարիչ Հայկ Վիրապյանի խոսքով նման միջոցառումները ներկայացրելին ավելի կմոտեցնեն իրենց համայնքին, կծանոթացնեն նրանց իրենց բնորանի պատմությանը։ Չնայած բոլորը գիտեն իրենց գյուղը երբ է հիմնադրվել եւ այլ հարցեր, բայց ստեղ կան վավերագրեր, որտեղ կոնկրետ նշվում են։ Ուրասար նախկին Կույբիշ եւ գյուղը սովետական տարիներին տարածաշրջանում բացառիկներից էր, որը կարողացավ պապանել իր դպրոցի գործունեությունը։ Ազգային արխիվից հանված տեղեկությունները փաստում են, որ անգամ չունենալով համապատասխան ֆինանսավորում, գյուղի դպրոցը շարունակում է կրթել ու դասերակել սերունդներին։ Ցուցանմուշները, որոնք հանդիսանում են բնօրինակների պատճերները, հատկացվելու են դպրոցին։ Ցուցանմուշների համար դպրոցում արդեն տեղ է հատկացվել, որպեսզի ցուցադրությունից հետո ցանկացողները կարողանան այցելել եւ ուսումնասիրել դրանք։ Կարծում եմ, շատ դրական քայլ էր այս ամենը, այս ամբողջ հարստությունը ձեզ իրենց հետ բերել են, տեղակայել են այստեղ դպրոցում։ Ես կարծում եմ, փոքրիկ թանգարանատիպ մի բան մենք կստեղծենք, որպիսի այս ցուցադրությունից հետո ամբողջ այս ցուցափեղկերը կարողանանք ունենալ մեզ մոտ։ Միջոցառման ընթացքում Հայաստանի ազգային արխիվի աշխատակիցները դպրոցականներին, ուսուցչական կազմին եւ հյուրերին ներկայացրեցին ցուցանմուշները։ Խոսվեց համայնքի, դպրոցի հիմնադրման, եկեղեցու կառուցման եւ այլ հետաքրքիր փաստերի մասին։ Նման միջոցառումներ կանցկացվեն նաեւ մարզի մյուս համայնքներում եւս։ Վաճամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Ուրասար։ Արևարշող համայնքում տեղի է ունեցել շախմատի մրցաշար նվիրված Հանրություն Համբարյանի հիշատակին։ Մանրամասները տեսանյութում են։ Լոռու մարզի Արևաշող համայնքում անցկացվեց զինծառայող Հարություն Համբարյանի հիշատակին նվիրված շախմատի առաջնություն, որին մասնակցում էին Սպիտակի տարածաշրջանի մոտ 100 աշակերտ։ Մրցաշարը անցկացվեց 3 տարիքային խմբերում։ Պայքարի մեջ էին մինչև 10 տարեկան տղաները, 10-ից բարձր տղաներն ու աղջիկները։ Ինքը շատ շախմատ շատ էր սիրում, իր առիթինգը մինչև 2000-ը հասնում էր։ Մասնակցել է հանրապետական մարզային մի քանի մրցումների եւ հաղթող աճանաչվել, մրցակային տեղեր գրավել։ Հարություն Համբարյանը մինչ ծառայության մեկնել է զբաղվում է շախմատով, 9 տարեկանից պահպանել է շախմատի ազգային վարկանիշը եւ գրանցել բազում հաջողություններ։ Մրցաշարը անցկացում արդեն երկրորդ անգամ նպատակ ունենալով անմար պահել Հարությունի հիշատակը եւ բարձրացնել շախմատի դերը դպրոցականների շրջանում։ Այսօր եւս մի անգամ վերհիշում ենք նրա հիշատակը, սա է մի պահ է վարպայելու նրա հիշատակը եւ շնորհակալություն ենք հայտնում Գյուղապետարանին, Մարզային Շախմատային Ֆեդերացիային, Ակադեմիային այս մրցաշարը կազմակերպելու համար։ Մրցաշարը իրականացվում է Լոռու մարզի Շախմատի Ֆեդերացիայի Սպիտակի Շախմատի Ակադեմիայի եւ Համբարյանների ընտանիքի նախաձեռնությամբ։ Այս Շախմատի Ֆեդերացիայի Սպիտակի տարածաշրջանի համակարգող Արարատ Հովանիսյանի այս մրցաշարը ներգրավելով տարածաշրջանի աշակերտներին զարգացնում է մարզաձևը, որին տարեստարի մասնակցում են ավելի մեծ թվով մարզիկներ։ Բավականին մեծ ոգևորությամբ երեխաները մասնակցում են եւ մենք երկրորդ տարին անցկացնելով համոզվում ենք, որ տարեստարի բարելավում է որակական հատկանիշները։ 8-րդ եվազ մրցաշարի եզրափակում համար պայքարի արդյունքում մրցանակային տեղեր գրաված մարզիկները շախմատի Լոռու ֆեդերացիայի կողմից արժանացան պատվոգրերի, մեդալների, հաղթողները նաև գավաթների եւ նվերների։ Վաճամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Արևաշող։ Հանածորը մեկնարկել է նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի համայնքային փուլը, ովքեր իրավունք ունեցան մասնակցելու եւ հաղթելու դեպքում ինչպես կխրախուսվեն, պարզել է Հերմինե Յավարյանը։
Սույն թվականի հունիսի 9-ից 11-ը Վանաձորի ատլետիկայի մարզադահլիճում տեղի կունենա Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանիք մրցույթի Վանաձոր համայնքի փուլը։ Հայտագրումն արդեն սկսված է։ Մրցույթն անցկացվելու 4 տարեկան խմբերով 2009-ից 2011, 2006-ից 2008, 2003-ից 2005 և 2000-ից 2002 թվականներին ծնված երեխա ունեցող ընտանիքներ։ Հիմնական նպատակը առողջ ապրելակերպի գովազդն է, որ առողջ ապրելակերպ ձևավորվի մեր հասարակության մեջ, ակտիվորեն մասնակցեն, նպատակը սպորտի հետ ավելի շատ կապ ունենա մեր բնակչությունը։ Սպորտի մասսայականությունն այս միջոցառմամբ նաև խրախուսանք է նախատեսում։ Համայնքային փուլի մասնակիցներն այս տարի կպարգևատրվեն հավաստագրերով, իսկ դրամական 100-ից 500 000 դրամ խրախուսանքի կարժանանան մարզային և եզրափակիչ փուլերի 5 մարզաձևերի լավագույն թիմերը։ Փոխանցում ավազք, պարանի ձգում, էստաֆետա, բասկետբոլ ու թենիս։ Յուրաքանչյուր տարեկան խմբում թիմերն ամեն տարի մրցում են այս մրցաձևերում։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի խոսքով, Վանաձորից մրցույթի մասնակցությունը բավականին ակտիվ է։ Ամեն տարի մասնակցության հայտ են ներկայացնում մոտ 4 տասնյակ ընտանիքներ։ Թիմերը հաջողություններ են գրանցում նաև եզրափակիչ փուլերում։ Ինչ մարզաձևից որևիցե մեկում եթե հաղթող ճանաչվում է, դա նույնպես հրախուսվում է։ Միշտ էլ ասեք, հաջողություններ ունեցել ենք Վանաձորի տանիքներից, ունեցել ենք հաղթողներ տարբեր մարզաձևերում, հուսով ենք այս տարի ավելի լավ մասնակցություն կլինի։ Հիմնականում դիմում են մեր նախկին սպորտսմենների ընտանիքները, սակայն ուրախություն ես պետք է հայտնեմ նաև, որ ասենք դիմում են նաև ոչ սպորտային, ասենք անցյալ ունեցող ընտանիքներ, որոնք ուղղակի զբաղվում են ակտիվ սպորտի մեջ, սպորտի հետ կապ ունեն։ Ինչ վերաբերում է ընտանիքների մարզավիճակին, Գևորգ Մացակյանը նշեց, որ վերջին շրջանում լավ մարզված մայրիկների թիվն ավելի շատ է, քանի որ մարզումները վաղ են սկսում։ Մրցույթին մասնակցել կարող են նաև հաշմանդամություն ունեցող և անվասայելակով հայր կամ մայր ունեցող ընտանիքները։ Հաշմանդամություն ունեցող անձանց ընտանիքներում երեխայի տարիքային խումբն է 2011-ից 2004 թվականը։ Ցանկանում եմ, որ մեր բնակչությունը այս մրցույթին իրոք մատերիալանքով չեն այի, շատ ակտիվ մասնակցեն, մեր մոտ ճիշտ է դեռ կան ընտանիքներ, որոնք միշտ կոմպլեքսավորված են, բայց պետք է դուրս գալ այդ կոմպլեքսներից և ազատ մասնակցեն այս մրցույթի ստուգատեսին։ Մրցույթի անցկացման կանոնակարգին ծանոթանալ կարելի է Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջից, իսկ հայտերն ընդունվում են մինչև հունիսի 5-ը ատլետիկայի օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան մասնագիտացված մարզադպրոցում։ Հերմինե Յավրյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Ինչ սպասել եղանակից, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյան, իսկ մեր լրազամբյուղն այսքանով սպառված է, դուք հետևեք նաև եղանակային կանխատեսումներին։ Հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Այսում եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մայիսի 20-ից 21-ը 23-ից 24-ը ժամանակ-առժամանակ շրջանների զգալի մասում, 22-ի երեկոյան ժամերին հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև ու ամպրոպ, առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուրջ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը մայիսի 20-ից 21-ն աստիճանը բարձր կնվազի 4-ից 5 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 9-ից 3-ը մինչև 20 աստիճան, կանխատեսվում է անձրև և ամպրոպ, Արևելյան գիշերը սպասվում է 14 աստիճան տաքություն, Սնդիկի սյուն առավոտյան ժամանակ կգրանցի 20 աստիճան տաք, Սպիտակում գիշերը կանխատեսվում է 13-ից 3-ը մինչև 20 աստիճան տաքություն, այստեղ Սնդիկի սյունը կնվազի 2 նիշով, Ստեփանավանում գիշերը սպասվում է 13-ից 3-ը մինչև 20 աստիճան տաքություն, սպասվում են առատ տեղումներ, Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 16 աստիճան տաքություն, Սնդիկի սյուն առավոտյան ժամանակ կգրանցի 23 աստիճան տաք, Վանաձորում եւս տեղումներ կդիտվեն անձրևի տեսքով։ Երևանում մայիսի 20-ից 21-ը 23-ից 24-ը ժամանակ-առժամանակ սպասվում է անձրև եւ ամպրոպ, 22-ի երեկոյան ժամերին սպասվում է ամպրոպ, առանձին հատվածներում կա կարճատև անձրևի հավանականություն, ամպրոպի ժամանակ կանխատեսվում է քամուրջ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, գիշերն այստեղ կանխատեսվում է 19-ից 3-ը մինչև 27 աստիճան տաք։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ ցտեսություն։